Փաստաբաններն իրականացնում են իրավապաշտպան, ինչպես նաև իրավապահ դատական համակարգի նկատմամբ վերահսկողության գործառույթներ, բայց փաստաբանների դերի վերաբերյալ իրավապահ համակարգում սխալ ընկալում կա։ Նրանք շատ հաճախ նույնացվում են իրենց վստահորդների հետ։ Այս տեսակետը հայտնեց մարդու իրավունքների նախկին պաշտպան Արման Թաթոյանն ու նկատեց, բարբերաբար տարբեր պատճառաբանություններով խոչընդոտվում է փաստաբանների մուտքը ոստիկանության կամ քնչական բաժիններ։ Սա տարիների վեր եղել է Հայաստանի քրոնիկ խնդիրներից մեկը։ Երբ օրինակ փաստաբանը հրատապ պետք է մուտք գործի քնչական մարմնի կամ պետք է մուտք գործի ոստիկանության բաժին, տարբեր պատճառաբանություններով թույլ չի տրվում նրա մուտքը։ Ստացվել է իրավապահ մարմնի արարքների պատճառով պարզապես զրկվել է մարդը իրավաբանական օգնությունից։ Ըստ Թաթոյանի, բազմաթիվ են դեպքերը, երբ վարչական ձերբակալությամբ բաժին բերված անձի նկատմամբ կարճ ժամանակ անց իրականացվում է քրեական վարույթ։ Ավելին, մեղադրյալը ենթարկվում է վատ վերաբերմունքի, ստրեսի, ստիպված է լինում ժամերով սպասել քնիչի ժամանմանը։ Նույն իրավիճակում են լինում նաև դրսում սպասող փաստաբանները։ Իրականում փաստաբանի հետ կապը հիմնարար նշանակություն ունի, մանավանդ քրեական վարույթի սկզբնական փուլերում, որովհետև փաստաբանի իրավունքը նախ ամենահիմնարար նվազագույն իրավունքներից է, այն մի քանի նվազագույն իրավունքներից է, որոնք թե մարդու իրավունքների եվրոպական դատարանը, թե խոշտանգումների կանխարգելման եվրոպական կոմիտեն, թե այլ միջազգային կառույցներ արձանագրել են որպես խոշտանգումից կամ վատ վերաբերմունքից պաշտպանության երաշխիք։ Փաստաբանների իրավունքների պաշտպանության և գերակայության ամրապնդման հիմնախնդիրների թեմայով գիտաժողովի ընթացքում մասնակիցները անդրադարձան նաև նախորդ տարի տեղի ունեցած միջադեպին, երբ մի խումբ փաստաբաններ, գտնվելով իրավապահ մարմնում և իրականացնելով օրենքով նախատեսված իրենց գործառույթները, ենթարկվել են բռնության։ Մասնագետների գնահատմամբ սա աննախադեպ երևույթ էր և պետք է արժանանար պետության քրեա իրավական արձագանքին։ Փաստաբանական գործունեության առանցքում ընկած է իրավունքի գերակայության ապահովման և մարդու իրավունքների պաշտպանության գաղափարախոսությունը։ Իրավապաշտպան գործունեությունը ենթադրում է նախ և առաջ մարդու իրավունքների և ազատությունների պաշտպանություն։ Սահմանադրորեն մարդու իրավունքների պաշտպանության հիմնական երաշխավորը և իրավունքի գերակայության պատասխանատվությունը դատական իշխանության ուսերին է։ Իրավաբանական գիտությունների թեկնածուն ամփոփեց, փաստաբանությունը պետք է լինի այն կարևոր գործիքը, որը դատարանին կստիպի հաշվետու լինել հասարակության առաջ, կստիպի հարգել օրենքն ու անձի իրավունքները, պաշտպանի օրենքի գերակայության համատեքստում։ Տաթևիկ Աբրահամյան, Զոհրաբ Քարամյան, ժամը լրատվական։